Նոյեմբերի 5-ին Մաշտոցի Պողոտայից 20 ձերբակալվածների հարազատներին թույլ չեն տալիս հանդիպել նրանց, իրավապաշտպանները հարազատներին վստահեցրել են։ Ըստ օրենքի նա մեղադրյալ չէ, դատարանի որոշում չկա, դու կարող ես նա տեսնել։ Իվան Պողոսյանը վստահ է, եղբայրը, ազատամարտիկ Ալիք Պողոսյանը, որևէ հանցանք չի կատարել։ Նա ընդամենը ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանի համախոհն էր, որը փորձել է երկրում իրավիճակ փոխել։ Իվան Պողոսյանը հոգեբանական ճնշում է համարում եղբոր հետ անգամ կնոջ տեսակցության արգելումը։ Ինչ ինչ պիտի ասեմ, օպերատիվ տիրալներ պետք է իրան հաղորդել։ Իրանք հոգ են տանում լիսկայի լակոտների մասին։ Իրանք հոգ չեն տալիս սովորական քաղաքացու մարդու համար։ Այն որ հարազատների հետ տեսակցելու ձերբակալվածների իրավունքը խախտվել է, պնդում է նաև ոստիկանության ձերբակալված անձանց պահելու վայրերում վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի ղեկավար Սուրեն Իսկանդարյանը։ Հերթապահ ոստիկանները մեկնաբանում են, որ իրականացնող մարմնի թույլտվությունը բերեք, խնդիր չկա։ Մենք 20-ի գործնել ուսումնասիրել ենք, 20-ի գործումը չի եղել նման արգելանք։ Պարոն Իսկանդարյանն անձամբ զրուցել է բոլոր 20 ձերբակալվածների հետ, որոնք նրան վստահեցրել են, որ բաժանմունքում ոստիկաններն իրենց ծեծի չեն ենթարկել։ Ի տարբերություն Սուրեն Իսկանդարյանի, ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, Շանթ Հարությունյանն իրեն պատմել է, որ անձամբ բռնության է ենթարկվել ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի և նրա տեղակալ Հունան Պողոսյանի կողմից։ Ոստիկանությունը պատգամավորի հայտարարությունը որակել է ապատեղեկատվություն, սադրանք ու շանտաժ։ Ի դեպ 20 ձերբակալվածներից մեկը Ավետիս Ավետիսյանն այսօր առավոտյան հացադուլ է հայտարարել։ Նա պահանջում է արդար քննություն հասարակական սեկտորի, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայությամբ։